Ֆուտբոլն այլոց ավելի հաճելի բան կա՞, նայել այն ներոս ու շի հետ։ Ռոլեր։ Միգուցե Ֆիլադելֆիա։ Որոշեցի պիցցա։ Կամ բոլորը միասին։ Իսկ օգտագործելով AFL պրոմոկոդը կստանաք նվեր փոքր պիցցա։ Hey!
Comunate. Բայց հազվադե։ Yeah.
Ragi. Shadi! No. Go!
մի հուշ եք իրար։ Եթե Çevir! Abrez bitti, abrez! Bre!
Sasha. Sasha. Չեմ կարա խոսամ։ Sasha! Sasha! Çe. Ama böyle. Var var buna, buna. Nej, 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 nej
Thank you.
Hello.
դուր փայեք, վայկյանը մեկ գնդակա գնեմ։ Ցամար։ Էմո։ Հա։ Արմարի։ Ցամար ժամենա։ Չեմ փա։ Է։ Հոփես, է։ Հապե ոչ մի դեպք սարը չի ակտակա։ Հա, հա։ Հա, գլորը։ Հա։ Եկա, հետ, հետ, հետ։ Հետ։ Ոտա, ոտա։ Հե, հե, հա։ Դա կարող է ոչ չդնեն, ախպեր, որը։ Լավ, լավ, լավ։ Արա։ Jacob! Jacob! Գոգ, Jacob ինչ ես տենում մի տեղ։ Գնդակ գնաս պարկովկա։ Հարավ ենա գնաց, գնաց, տեսա։ Ne sağ olsun.
Lill noch in Asa hin, Lill muss doch in Asa mit dir. Was so weh? Eisen Mara, ich muss auch mal so ein Helli alle. Inne Hamara, Emo, Emo. Ja, da kriegt ihr einen Aufblick. Mutti, Mutti.
Abres Vitia! Abres Vitia!